Երգիծանքը իրականության գեղարվեստական արտացոլման յուրահատուկ տեսակ է։ Երգիծական ստեղծագործությունների հիմքում դրված է կոմիկականի գեղագիտական կատեգորիան։ Հայ գրականության մեջ երգիծական տաղանդով ոշտված գրողներն են Հակոբ Պարոնյանը, Երվանդ Օտյանը, Լեռքամսարը եւ այլոք։ Երգիծանքի երանգները տարբեր են լինում՝ անզիջում ոչնչացնող ծաղրից սարկազմից մինչև թերությունների մեղմ պատկերում։ Երգիծական ժանրի մասին զրուցեցինք մեր համակարգացի երգիծաբան Սամվել Խալաթյանի հետ։ Երգիծանքի ժանրը հին արմատներ ունի հայոց գրականության մեջ եւ սովորաբար հաշվում են դա դիտում են որպես Հովհան եպիսկոպոսի մասին մեր պատմաբանի թողած հիշատակությունը երեք փոքրիկ նովելներով բայց ես այն կարծիքին եմ այնուամենայնիվ որ հզոր թափ է երգիծանքի ծնունդը հրաբուխի պես այնուամենայնիվ հայ գրականության իրականության մեջ այդ ակունքը պետք է կապել Հակոբ Պարոնյանի հետ։ Իմ ծննդավայրը Պարոնյանն է, ասում է մեր համակարգացի երգիծաբանը, իհարկե շեշտելով, որ Պարոնյանի հետ համեմատվել ամենևին պետք չէ։ Պարոնյանական երգիծանքը ուրիշ համու հոտ ունի։ Այս դեպքում էլ Սամվել Խալաթյանը կարևորում է արևմտահայերենի քաղցրությունն ու յուրօրինակությունը։ Արևմտահայերենը շատ բանով առավել է քան արևելահայերեն։ Նաև դրան պետք է ասել պարտական է Պարոնյանը, որովհետև արևելահայերենը իր չխությամբ շատ ավելի հնարություն է տալիս երգիծելու։ Եվ ոչ միայն երգիծելու, ոչ միայն, ավելի ռոմանտիկ, ավելի լիրիկ լեզու է, իր մեղեդայնությունը պահպանող, հաճելի ու կնդրվող։ Չի ծնվել մի թարգմանիչ, որ կարողանա հասկանալ ու բացահայտել մեծ երգիծաբանի սուր սարկազմը իր տողատակերով։ Չնայած սոցիալական ոչ նորմալ պայմաններին, Պարոնյանը շարունակում էր ստեղծագործել անհավատալի եռանդով ու պատահական չէ, որ նրան համարում են կլասիկ երգիծաբանության հիմնադիրը։ Շատ դժվար կյանք ապրեց, անչափ դժվար, ուսումնառությունից հետո տարբեր տեղեր աշխատելով, նույնիսկ հաշվապահություն անելով, մի կերպ յոլա գնալու, բայց զարմանալիորեն նրա սոցիալական վիճակը երբեք չի ազդել։ Կարողացել է, այսպես ասած, անձ նվիրաբար նվիրվել իր գործին։ Եվ անմահ գործեր տվեց, քանակով ոչ շատ դերևս։ Նրա խոշոր գործերը, եթե նայում ենք, 3-4 հատ է, ոչ ավելի, 4-5 հատ ամենաշատը։ Չհաշված ասենք խիկարում, մեղույում, տպագրված փոքրիկ ֆիլետոնները, կսմիտները, ինչպես ինքներ ասում, կամ խիկարում նա բավականին մեծ շարք տվեց մշուկ և թմբուկ խորագրի ներքո։ Երգիծական ժանրով ստեղծագործողների թիմն այսքանով չի սահմանափակվում, ավելացնում է Սամվել Խալաթյանը։ Մեր ժամանակներում և մեր ժամանակակիցներից ցավոք քիչ հիշատակվող, բայց հզոր երգիծաբաններ՝ Ժորա Հարությունյան, Գրիգոր Տեր Գրիգորյան, Գիգին, ինչպես ասում են, բայց Պարոնյանի կաճառը մնաց շատ ավելի վեր, շատ ավելի մեծ, նրա պախտասար աղբարը, մեծապատիվ մուրացկանները, հատկապես մեծապատիվ մուրացկանները մնային բոլոր դարերի համար ճշմարտություն։ Եվ եթե մենք երբևէ փորձում ենք այդ թեմային անդրադառնալ, անկախ նաև թե ինչ ժանրով, անհնար է պարզապես չկրկնել Պարոնյանին, անհնար է նրա ստվերը քո վրա չզգալ։ Սա է ֆելիետոնը, որին հատուկ է քննադատական, հաճախ կատակերգական երգիծական բնույթը, ժամանակի հետ դարձավ լրատվամիջոցների գործունեության տարածված ձևերից մեկը։ Պարոնյանական ազգային ջոջերը, մեծապատիվ մուրացկանները կարծես բնորոշ են տարբեր ժամանակներին, պարզապես այսօր չկա այն ժամանակների սուր սարկազմ ստեղծողը։ Եղինչ Խաթաբալա հանդեսների արփի հասարակաքաղաքական թերթի հիմնադրի խոսքով, խորհրդային տարիներին երգիծանքի առարկա էին դառնում հիմնականում կենցաղային մանր խնդիրները։ Հետո եկան ֆելետոններ գրվեցին, բայց որպես երգիծաբան ես կազմավորվեցի արդեն այս թերթին, երբ որ լուսահոգի լրագրող, տաղանդավոր լրագրող և դրամատուրգ Նարեկ Մեսրոպյանի նախաձեռնությամբ այս թերթը բացեց իր Խաթաբալա էջը։ Ահա այդ Խաթաբալա երգիծական էջը, որ ամիսը մեկ անգամ լինում էր,
որոշ ժամանակ անց վստահվեց ինձ։ Այսինքն ամբողջ ճիշտ ես էի կազմում, մակետավորում նույնիսկ, որ նյութը որտեղ պետք է լինի, ինչ պետք է լինի, եւ պատրաստի հանձնում էի խմբագրին տպագրության։ Եվ բնականոնաբար, երբ որ ես էջը կազմում էի, ինձնից էլ էի ֆելետոններ դնում կամ մանր բաներ։ Բավականին երկար ժամանակ, շուրջ 10 տարի։ Այսինքն 120 համար ստերեվույթին խաթաբալա, եթե այդպես թեթև հաշվելու ունենք։ Ես երգիծանքներ էի գնում և երգիծական էջ էի պատրաստում։ Դա հետաքրքիր կոփման տարիներ եղան ինձ համար, որպես երգիծաբանի։ Սամվել Խալաչյանը բազմաժանր ստեղծագործող է. Բանաստեղծություններ, վիպակներ, պիեսներ, մենագրություններ, բայց երգիծական ստեղծագործությունները առանձնակի հետաքրքրություն ունեն։ Եղինչ հանդեսի հիմնադիրը հանդեսի ստեղծման պատմության մասին մեծ հպարտությամբ է խոսում։ Հենց այստեղ էր, որ լրագրական բոլոր ժանրերը գործածվում են։ Կային երգիծական հանդեսներ, ընթերցողները հերոստատիտողները եւ գիշերն էսպես նույնիսկ անընդունելի գրեհեկաբանությամբ իմ զոնքաճը չգիտեմ ինչ վերնագրերով, բայց շատ գրեհիկ և ուլգար բաներ կային, ոզնիներ են գլխից, բայց որպես երգիծաթերթ անկախ Հայաստանի եղիշտ էր։ Եղինչը բավականին գոյատևեց մինչև 90 թվականից մինչև 2001 թիվը կարծեմ։ Հետաքրքիրն ինչ էր, որ այսօրվա համար ֆանտաստիկ տիրաժ ուներ, 8000 օրինակ մինչև տպագրվում էր ամբողջ Մարսի և Երևանի համար էլ որոշ քանակություն գնում էր, եթե կարելի ասել կատակները, որ մենք հեռուստատեսությամբ ենք լսում, տարբեր տեսակի ակումբների շեմելուզում անունները, դրանք երգիծանք չեն, անեկդոտի պես թափառիկ սյուժեներ են, որոնք կարող են մի օր ապարանցու վրա պատմվել, մի օր մեղրու վրա, մի օր չգիտեմ վրա, հաճախ նույնիսկ գրեհեկաբանություն է գնում, մաքուր երգիծակը գրեհեկաբանություն չի ընդունում, մնային արժեքներ ցավոք չեն ստեղծվում, մնային այնպիսի արժեք, որ մենք աշխարհին պարզենք, որ այո, հրաշալի պոեզիա ունենք, լավ արձակ ունենք, բայց նաև ունենք լուրջ երգիծանք։ Անի Աղաջանյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։